Բարևձեզ, կալա եթերում կարևորի մասին նետաղավարում այսօր մեր հյուրն է իրավապաշտպան Նինա Կարապետյանցը, բարևձեզ տիկին Կարապետյանց, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Համարյա մեկ ամիս շարունակ փակ է Արցախի կյանքի ճանապարհը, այս օրերին ես ամբողջ ընթացքում եղան բազմաթիվ կոչեր, հորդորներ, նաև միջազգային հանրությունից, տարբեր երկրներից, որ պիտի բացել այդ ճանապարհը, գուցե իսկապես չափազանցված էին մեր ակնկալիքները միջազգային կառույցներից և պիտի այլ գործուն, այլ մեխանիզմներ ունենանք, քան միայն այս կամ այն կառույցից կոչեր ու հորդորներ ակնկալելը։ Ես իրականում մի փոքր հետ կգամ և կասեմ, որ Հայաստանի, թե Արցախի իշխանությունների, ինչու ոչ նաև բնակչության, հասարակության պահանջը պիտի ուղղված լիներ նախ եւ առաջ ռուսական կողմին, որովհետեւ նոյեմբերի 9-ի ստորագրված այդ փաստաթղթով միանձնյա Ռուսաստանն էր, որ ստանձնել էր պարտավորություն իր վրա, եւ ավելին ասեմ, որևէ մեկին չէր թույլ տալիս այդտեղ միջազգային որևէ կառույցներ ներկայացնող խաղապահ, խաղարար, այսպես զորքեր ներկայացնել, ավելին ասեմ, անգամ Արցախի եւ Հայաստանի իշխանություններն էին, որ պահանջում էին միայն ու միայն ռուսական խաղապահներ, հետեւաբար այս ուղերձը պիտի ուղղված լիներ նախ եւ առաջ Ռուսաստանին։ Որքանով է ճիշտ խոսել միայն Ռուսաստանի ու ռուս խաղապահի մասին ու այդպիսով համարել ավարտված են, առաքելությունը համարում են ավարտված, այսինքն հերթական անգամ այսօր հերթական անգամ Փաշինյանը խոսեց այդ մասին, մի քանի անգամ է կառավարության նիստում, իր տարբեր հանդիպումներում, ելույթներում ասել այդ մասին, որ թողել են մեզ մենակ մեր բարեկամները եւ Այևը պիտի լիներ, հերթականությունը պիտի ճիշտ դասավորված լիներ։ Նախ եւ առաջ բնականաբար, քանի որ կանգնած են ռուս խաղապահները, պետք է պահանջ ներկայացվեր հենց ռուս խաղապահներին։ Այնինչ օրինակ, ես տեսա, որ այդ թվում Արցախի ներկայացիչները գնացել էին Մակի Գրասենյակի մոտ էին ցույցանում, այսպես ճանապարհն էին վան արել, հա, մտեսակ։ Այդպես պիտի չարվեր։ Նախ եւ առաջ պիտի, եթե ուզում եք, անգամ բլակիրովկա անեն Ռուսաստանի Դաշնության դեսպանատան դռները, այդ թվում նաև արցախցիները եւ հայաստանցիները, գնային ու փակեին Ռուսաստանի Դաշնության մուտք ու ելքը, ապահով բացառեին, ոչ որ Լաչինի կյանքի ճանապարհն ապակված։ Ընդամենը մի շաբաթ 10 օր հետո, առավելագույնը 10 օր հետո պետքա դիմեին շատ նորմալ ու կոնկրետ, ոչ թե հայտարություններ անեին, ոչ թե կոչեր հնչեցնեին տարբեր հարթակներից, շատ հստակ ու ոչ թե գնային Ֆրանսիա հարցազրույց տային ամենամեծ ֆրանսիական բանին, հա, լրատվամիջոցին, ու ասեն ինչ եք ուզում ժողովուրդ ջան, ասեն դե ինչ պիտի ուզենք, ուզում ենք որ ռուսներին տակ ավելի մեծ մանդատ, ավելի ճոխ մանդատ, ավելի թանկ մանդատ, միջազգային մանդատ, այդպեսի պիտի չլներ։ 10 օր հետո տեսակ չեն բացում, չեն ուզում բացել, նախ ոչ թե չեն կարողանում, այլ չեն էլ ուզում բացել, որտեղ նպատակը Ռուսաստանի լրիվ այլ է, այստեղ համատեղ խաղ կա, ես համոզված եմ դրան։ Պետք է դիմել շատ լուրջ նամակներով, գրություններով, ընթացակարգերով դիմել միջազգային կառույցներին։ Եվ Արցախը չեն դիմել, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի քննարկվեց, այսինքն որ երկիրը չգիտի, որ կյանքի ճանապարհը փակ է Արցախի, որ երկիրը էլ չգիտի, որ 120,000 հայ շրջափակման մեջ է։ Ճիշտ է, բայց գնալ հասնել Ֆրանսիա եւ ասել, որ եկեք ռուսներին մանդատ տվեք, դա նորմալ չի։ Տերորիզմի սատարող երկրի համար քո անվտանգությունը ապահովելու մանդատ ուզես, որ ինչ անես։ Պարզ չի, որ քեզ չեն տալու այդ մանդատը, որ քեզ ընկալելու են որպես Ռուսաստանի մի բանախոս, հա, սուրհանդակ, որը գնացել է Ռուսաստանի համար Հայաստանում բաները ամրապնդելու, Ռուսաստանի իրավիճակը ամրապնդելու, ոդկա ավելի պին դնելու, չնայած այլ սրանց պին դնելու տեղ ես ուղղակի չեմ պատկերացնում։ Եթե ուշադրություն դարձրած լինեք տարբեր հայտարարություններում, որոնք հնչում են այդ թվում նաև Ռուսաստանի կողմից տարբեր պաշտոնյաների, հնչեցվում են օրինակ հաջորդի ինչ-որ գործողություններ, ասենք Մալդովայի տարածքում, Ղրղստանի տարածքում, Պրիբալտիկայի տարածքում ինչ-որ իրանց ուժեր ավելացնելու համար, Հայաստանի անունը երբեք չի հնչում, որտեղ իրանք ընկալում են սա որպես իրանց, չեմ, ճորտատիրական տարածք։ Պետքա դուրս գալ այդ ճորտի կարգավիճակից, հոգեվիճակից, հոգեբանությունից, պետքա դուրս գալ։ Ավելի վատ ինչ պիտի լինի, եթե 120,000 ձեր հայրենակիցները այսօր շրջափակման մեջ են, փաստացի վաղը կարող են շրջափակման մեջ լինել ամբողջ Հայաստանը, ինչից է կարողանում, ինչից է վախենում։ Տեսեք, այնուամենայնիվ հակասություն կա, որովհետև եթե աշխարհը շահագրգիռ գիրը է, օրինակ, մյուս կառույցներ, միջազգային տարբեր կազմակերպությունը, քաղաքակիրթ աշխարհը, այսպես ասեմ, եթե իսկապես շահագրգիռ է, ենթադրենք Ռուսաստանի դիրքերը թույլացնելու առումով ժամ առաջ պիտի ստիպեին, օրինակ, արևմուտքը երբ պետք է, ինքը վերցնում է, չէ՞, այդ բանը, խաղաքարտը, այո, վերցնում ու սկսում են խաղալ։
Հաստացի ստացվում է այնպես, որ խաղակարտը որևէ մեկին պետք չէ։ Տեսեք, խաղակարտը կարող են վերցնել։ Այլապես, եթե խոսում ենք հումանիզմից, մարդուրավորներից, չգիտեմ, արժեքներից, քաղաքակիրթ եվրոպական եւ այլն եւ այլն արժեքներից, ժամ առաջ այդ ճանապարհը պիտի բացված լիներ։ Բայց մենք տեսնում ենք պարզապես անտարբեր կոչեր ու հորդորներ, ուրիշ ոչինչ, եւ դա կապել միայն նրա հետ, որ մենք Ռուսաստանի հետ ունենք դաշնակցային հարաբերություններ, որքանով է ճիշտ։ Ճիշտ այն կարողագույն հնարավորություններ ցույց տալ, որ բացի Ռուսաստանից կա նաև այլ ճանապարհ։ Մենք կբացենք այդ ճանապարհը, օրինակ։ Տեսեք, դա կարող է գործի միայն այն ժամանակ, երբ որ ներսից, Հայաստանից ու Արցախից շատ հստակ մեսիջ հնչի։ Եկեք մեզ օգնելու ձեր ուժերով։ Ինչու ենք լուրը, ինչու ենք իներտ այսքան։ Որովհետև բոլոր տեղերում եւ Հայաստանում եւ Արցախում այսպես կոչված էլիտան, իշխանությունները, ոչ միայն իշխանությունները, այլև այս ինտելիգենցիա կոչվողը, հա, այն շարժիչ ուժը, որ պիտի լիներ, իրենք միչև հիմա իրենց ուղեղներում, իրենց գլխներում մնացել են ստրուկ, մնացել են Ռուսաստանին բացարձակ նվիրյալներ, այ դրանում է պատճառը։ Երբեք արևմուտքը չի գալու Ռուսաստանի նման, սապոգը դնի, ասի, «Էս իմնա, սրել ձեր տվողի»։ Չի անելու իրանք այդպես։ Եթե ներսից չկան իրան սատարողներ, ինքը չի մտնի ներս։ Ինքը չի գա ստեղաջակցություն ցույց տալու, գա որ ինչ անի, որպես ակուպանտ գա մտնի ստեղ, ասի, ժոր, ճիշտ է, դուք չեք ուզում, բայց մենք որոշել ենք գանքստեղ ինչ-որ բան անենք, չի լինելու այդպիսի բան։ Միչև մենք մեր համար չձևակերպենք հստակ մերիդիան, մենք ինչ ենք ուզում, լավ, մենք վերջը ինչ ենք ուզում։ Ես հարց եմ տալի արցախցիներին, դուք վերջը ինչ եք ուզում, դուք ձեր համար հասկացել եք ինչ եք ուզում։ Հայաստանցիները հասկացել են, իրանք ի վերջո ինչ են ուզում։ Այնքանա, որ ասում է, խնդրից պրծնեք, չի լինելու, խնդրի լուծումը խնդիրներից հրաժարվելու ու խնդիրը չտեսնելու մեջ չի։ Խնդրի լուծումը հարված ընդունելու քո համար ավելի շատ հերթականությամբ, ճիշտ իշխանությունների նման չանենք, էլի անհետևանք, բան, ճիշտ հաշվարկ չանենք։ Ինքդ քո համար ձևակերպում ես, դու ինչ ես ուզում, որոշում ես դրա համար ինչ է պետք անել, եւ վերջապես պատրաստում ես ինքդ քեզ ու բոլորս իրար հետ պատրաստում ենք հարվածը ընդունելու։ Բերեք հերթով պատասխանենք այդ հարցերին, ինչ ենք ուզում ենք, ձերբ ազատվել Արցախի խնդրից, հոգնել ենք։ Շատերի համար այդպիսի միտքը գեներացվել է, բայց դա հարցի լուծում չի լինելու, ոչ մի կերպ հարցի լուծում չի լինելու, Արցախից հրաժարվելը Հայաստանի անվտանգությունը չի ապահովելու, դա կեղծ նարատիվ է։ Այնտեղ գտնվում են մեր հայրենակիցները, որոնց ցեղասպանելուց հետո անցնելու են Հայաստանի Հանրապետության տարածքով, եթե մենք չկարողացանք ճիշտ ձևակերպել միտքը։ Ու այդ նարատիվը, որ նաև մեր իշխանություններն են սկսել տարածել, հա, որ Հայաստանը մենք չենք կռվելու, չենք պատերազմելու հիմի լաչինի միջազգի համար, ոչ չենք կռվի։ Տեսեք, այս իրավիճակում պետք է շատ չոտկա հասկանալ, ինչ գործիքակազմ ունենք մենք ու ինչ կարող ենք անել։ Ընդունել հարվածը չի նշանակում անպայման սենց գնալ սարդարապատով ջարդու բանի մեջ ելնել։ Պարզա չէ, որ մեր բանի ռազմական առումով մեր ուժերը հավասար չեն, որովհետև մենք բան ունենք, այդ ոնց է կոչվում, ռազմավարական գործընկեր ունենք, աշխարհը չունի տենց ռազմավարական գործընկեր, ոչ փողը տարել է, զենքը չի տվել, Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվում է, մեզ չի պաշտպանում, մի խոսքով մի երազանք է, բան չի, էլի ռազմավարական գործընկեր չի։ Պարզա, որ մենք ուժային տարբերակով խնդիր ենք ունենալու, մենք չենք կարող այդ հարցը լուծենք, բայց այս անտեր, ախր մենակ ուժով չէ, էլի մենակ բիլակների ուժով չի, խելքներդ էլ աշխատացրեք, հնարավորություններն էլ աշխատացրեք։ Ես վերջերս խոսել եմ այդ թվում նաև օրինակ դրան է կանքը, գուցե չեն ուզում, գուցե իսկապես բեռ են համարում, մտածում են, որ հարմար պահ է խնդրից ձեռք ազատվելու, հարմար պահ է հայաթափելու, տեղը հանելու արցախցիներին ու վերջապես այսպես Արցախի հարցը մի կողմ դնելու։ Ես հույս ունեմ, որ հասարակությունը լսում ու հասկանում է, մեզ պետք չի իշխանություն, որը խնդիրները լուծելու փոխարեն փորձում է թաքնվել այդ խնդիրների հետևում, կեղծ նարատիվներ տարածել, ինքը իր պաշտոնում մնալու համար չի ուզում իր վրա պատասխանատվություն վերցնել։ Դա շատ լուրջ ու ծանր պատասխանություն ալնելու։ Ես ուզում եմ զուտ զուգահեռներ անցկացնել Ուկրաինայի հետ, չնայած մեծ իմաստով այնտեղ տարբերություններ շատ կան, բայց տեսեք, թե ոնց հարվածը ընդունեց Զելենսկին, երբ որ իրան առաջարկվեց Արքես Տոմս, կմնաս, կգնաս, կփախնես, ինքը ինձ ասեց, ինձ տոմս պետք չէ, ինձ զենք տվեք։ Իրանք պատրաստ էին ընդունել հարված։ Երբ որ քո ղեկավարությունը պատրաստ չի հարվածը ընդունել, ես չեմ հասկանում, իրանք ինչով են զբաղվում, նոր տարի են նշում, ժամանակ են անցկացնում, հարցերի լուծումը թողում են նոր տարվանից հետո, տոներից հետո, ի՞նչ տոներ, լուրջ եք ասում, 120,000 հոգի բանի մեջ նստած են, շրջափակման մեջ են նստած, դեղ չունեն, սնունդ չունեն։ Ես այն օրը կարդում եմ ընկերներից մեկը, որը ամենաքիչ բանարացնա, հա, տենց շատ սարթ աղջիկ է ինքը, իրանց ընտանիքը տենց շատ զբան աղջիկ, ժողովուրդ են, էլի հայրը գտնվում էր Արցախում ու գրում էր, որ իմ հայրս գոնե
հաց կամ մակարոն լինի, իմ հայրս ուժեղ տղամարդա, ինքն դեղ կդիմանա, բայց դրա հնարավորությունն էլ չունի։ Գրում էին, որ երեխաների համար սնունդ չեն կարողանում գտնել։ Գրում էին, որ դեղամիջոցներ կան բաների համար, դիաբետիկների համար ու էլի տենց սրտային հիվանդների համար, որոնք արդեն վերջած, գրեթե վերջանալու վրա են։ Բայց լավ, դուք ինչն եք տոնում, ես ուզում եմ հասկանամ։ Ինչ ոչ թե ինչ սրտով եք տոնում, դուք ձեր տրամաբանությունը որտեղ է, հերթականությունը ձեր գործողությունները։ Ավելին ասեմ, ես անթադ զանգեր եմ ստանում տարբեր երկրներում, հատկապես Ֆրանսիան է հիմա շատ ակտիվ, Ֆրանսիայում բնակվող մեր հայրենակիցների, որոնք իսկապես ունեն հնարավորություններ, որովհետև իրենք շատ երկար տարիների ապրել են Ֆրանսիայում և ունեն և ծանոթություն, և կապեր ամենաբարձր ազիաներում։ Հարցնում են, ինչ ա ուզում Հայաստանը, հասկանանք Հայաստանն ու Արցախը ինչ են ուզում, որ մենք հասկանանք, գնում ենք խոսալու ինչ նարատիվներով խոսանք, ինչ պահանջենք մեր իրենց իշխանություններից փաստացի։ Հայաստանի իշխանությունները ինչ են ասում, ասում են, թող Բաքուն ու Ստեփանակերտը երկխոսեն, հասկանան իրար հետ ինչ են ուզում։ Տեսեք, կան իրավիճակներ, երբ դու բացահայտ չես կարող ասել ամեն ինչ, դրա համար կա այսպես կոչված ընդդիմություն, կա քաղհասարակություն, որի մեջ դու պիտի դերերի բաշխում անես։ Եթե դու գտնվում ես այն վիճակում, որպես իշխանություն, որ համարում ես, որ քո ասելիքը ավելի մեծ խոցելիություն է առաջացնելու, դու այդ նարատիվները տալիս ես ընդդիմությանը, դու այդ նարատիվները տալիս ես քաղհասարակությանը։ Ես չգիտեմ, ինչ-որ կապ կա իշխանությունների հետ։ Ես չեմ պատկերացնում, իրանք ինչ-որ ձևի օգտագործում են մեր ամբողջ այդ ռեսուրսը, որը մենք ունենք, ես վստահ չեմ, որ օգտագործում են։ Մենք որպես օրինակ հասարակական կազմակերպություն, ես ինքս անձամբ դեկտեմբերի վերջին նամակները մուղարկել ՄԱԿ-ի տարբեր կառույցներին, պահանջելով, որպես իրավապաշտպան, պահանջելով, իրավապաշտպան կառույցի ղեկավար, պահանջելով, որպեսզի ապահովեն և սնունդի անվտանգության հետ կապված, և մարդկային, հա, այս տերոր բոլոր հնարավոր ազիաներով ուղարկել եմ։ Ես համոզված եմ, որ իմ գործընկերներից ինչ-որ մարդիկ էլի ուղարկել են խմբով կամ առանձին ուղարկել են։ Բայց ես ամեն ինչը համախմբելու, այնպես նորից պիտի զուգահեռ տանեմ, նենց ոնց որ Ուկրաինայում։ Իրանք, գիտեք ոնց են աշխատում, սինխրոն են աշխատում, մի մարդու պես են աշխատում։ Այդ են մարդիկ են, ովքեր որ Զելենսկուն հայում էին մինչև պատերազմի սկսելը, բառացիորեն ու պատրաստ են իրան հեռացնել իշխանություններից, քաղհասարակությունը այդ թվում նաև կուսակցությունը, բայց իրանք սկսեցին սինխրոն աշխատել, որովհետև խնդիրը մեկն էր, և իրանք այսօր այդ օգնությունը, այդ աջակցությունը, այդ ամբողջ աշխարհի Ուկրաինայի մասին խոսելը, թեպետ ծավալները շատ մեծ են իհարկե համեմատելու չեն, բայց ամբողջ աշխարհին ճիշտ նարատիվներով, որ ցուցադրվում է, դիտվում է, հասկացվում է Ուկրաինայի խնդիրը, դարվում է այն պարզ պատճառով, որ քաղհասարակությունը, ընդդիմությունը, իշխանությունը սինխրոն են, վայ, գոյություն չունեն այդ կապերը, կարևորը նստում են, սկսում են բանը, հա, եթե Քոչարյանը լիներ, սենց չէր լինի, Նիկոլը, որ բանա դիմավորեց բանին, Պուտինին չդիմավորեց, դրա համար սենց եղավ, անմեղ սունակությունը, ոչ մի բանը կապ չունի, կարևորը մի հատ խնդիրա։ Մենք ունենք Հայաստանի անվտանգություն, Արցախի անվտանգություն, և այս խնդիրները պետք է լուծենք բոլորս միասին ու սինխրոն, հետո մենք իրար հարցերը կլուծենք։ Եթե պետք է այս պահին արագ իշխանությունը փոխվի, բնականաբար խոսքը հանցավոր ռեժիմի վերադարձի մասին որևէ կերպ գնալ չի կարող, որտեվ սրա հիմքերը ստեղծել են իրանք, եկեք արագ կազմակերպենք, փոխենք։ Իշխանությունն էլ պիտի ազնիվ լինի, ինքը պիտի հասկանա, ինքը վիճակի է այս պահին այս խնդիրները լուծել, թե չէ։ Սրիկայությունը մենակ քո պաշտոնին, քո տաբուրետքին նստած մնալու խաթր, դու մնաս իշխանության ու այս վիճակը անթատ խորանա ու բարդանա։ Ձեր կարծիքով այդ կալիբրը չունեն այս իշխանությունները։ Իհարկե չունեն, միանշանակ չունեն։ Իրենք կունենային այդ կալիբրը, եթե մենք ունենայինք բոլորս իրար հետ համատեղ, համախմբված, մի գծով գնացող պրոցեսներ։ Բայց իրանք այնքան անազնիվ են, իրանք իրանց հետ, բոլորի հետ, իրանց ընտրողների հետ նախ եւ առաջ, որ չեն էլ կանգնում, ասեն, ժողովուրդ, գիտեք, չի ստացվում։ Ինձ համար օրինակ շատ ավելի արժանապատիվ կլիներ, եթե ասեր, գիտեք, ժողովուրդ, անկեղծ ուզում էի, սրտանց ուզում էի փոփոխություններ, չեմ կարողանում, իմ ուժի, իմ իլաջի բան չի, թողեք ես գնամ։ Փորձեին ինչ-որ ձևի միջև այս ավելի խորացումն ու լարվածությունը, հազար անգամ ասել ենք, կաբինետ փոխի, բեր ստեղծի, դու ունես պարլամենտում մեծամասնություն, բեր վարչապետի այնպիսի թեկնածու դիր, չգիտեմ, քո կաբինետը փոխի, բեր պրոֆեսիոնալներով դիր, ում են բերել, ինչ են անում, ինչ են ուզում, տպավորությունն է, որ բացառապես միայն իրանք իշխանության խնդիրներ են լուծում, մնալու խնդիրներ են լուծում, եթե ոչ ավելի տխուր տարբերակ, որ Հայաստանի ապագայի հետ կապ չունեցող էլի հարցեր են լուծում, որտեղ այլ բան ցավոք սրտի իրանց գործողությունը այս պահին չի հուշում։ Ամանորյա ուղերձը լսել եք Փաշինյանին։ Բնականաբար ոչ,
voci Nahagaina, voci Alen Simonianina, voci Catholicosina, ies vahuți artenii. Deci, hasnei, inci vor uertsnești necatele, check necatele, check lese. Ce am lăsat, vor avea hamarme, vor ireng aselic ciunen, voci meca, e ved verene șvasnerit, e voci meca aselic ciunen, ireng aselic capitiline, miceva manurnere. Poate ați mi-ați amintit hetopitilner, e vesetul Hersnerel Selen Vonser, orinac, catolicos, ștabi peti general Nerihet, ban, grajdanski, atstavka Pahanjum, vor avea poate ați un general Nere, partvați general Nere, Nicol Pașinianic, atstavka în Pahanjum, ban, catolicos, ne, pohanac, haștuțun, hamera, haștuțun, măcner, ban, eranum, asmer, diște, nasum, varce, cunș gorzna, ies, Iran lăsem vor inci hascanam, inciu Hersune, aselui Jortin, amena deșvar paheri, în Iran ce ne gălge orti coxin, voci Alen Simonianere, voci Nahaganere, Hinunor, voci ele banere, catolicosnele, în ziua respectivă Iran bolore care au în lur anjatvat, ancam banele manjate, la fel nasem, cartinkenele manjate, vor eresne ne citesnem, voci mai înțaine. Iete scăzbi orerin al Artsakha blocada ientarkelu, care au în linel, vor șachia, calic vor, nearavore, mechieșgori, ceana parapat spie violent. Քանի գնաց, քանի ժամանակը երկար է, ցը ակնհայտ է, որ այս ժամանակը մեր օգտին չի աշխատում, եւ ակնհայտ է, որ առանց լուրջ զիջումների ճանապարհը չի բացվելու։ Չէ, ես համաձայն չեմ, ընդհակառակը, ինչքան երկարեց, այնքան մեր շանսերը մեծացան։ Մեր շանսերը մեծանում են ոչ միայն ճանապարհը բացվելու հետ կապված պահանջատիրությանը, այլ նաեւ Արցախի կարգավիճակի հետ, որովհետեւ այլևս ակնհայտ է, որ Ռուսաստանի սապոգի ներքո եւ Ադրբեջանի կազմում Արցախը ուղակի բառացիորեն այլ տարբերակ բացի բնաջնջվելուց էթնիկ զտումից հնարավոր Ադրբեջանի ճանապարհը ենթադր կարող ենք ենթադրել, որովհետև Ադրբեջանի ղեկավարներն էլ շատ հարցեր ներքին լսարանի առաջ բաներ ունեն ցույց տալու, այսինքն ինչ են ասելու ներքին լսարանի, եթե բացում են ճանապարհը առանց տեսեք Ռուսաստանը, ես ավելի շատ անհանգստություն եմ Ռուսաստանի կողմից ճանապարհը չբացելու այդ պրոցեսի վերաբերյալ, քան Ադրբեջանի։ Ադրբեջանը շատ խոցելի է։ Ադրբեջանը այսօր տենց մի փոքր տեղավորվել է, իր գազն է ծախում, իրան լավ ազգում, իր բիզնեսն է զարգանում, իր հնարավորությունը։ Շատ հեշտ կարելի է։ Սյունիքի ճանապարհն է պատճառը ձեր կարծիքով։ Ես կարծում եմ, որ Սյունիքի ճանապարհը Ռուսաստանի համար են ուզում, եւ ոչ թե, այսինքն Ադրբեջանը իր համար, Թուրքիան եւ Ադրբեջանը իրանց համար են ուզում, Ռուսաստանը իրանց համար են ուզում, այդ կռիվը ասում է իրանց մեջ է, այդ կռիվը մեր հետ ոչ մի կապ չունի, իրանք իրար մեջ են վիճում, բայց Ադրբեջանի, այսպես ասած, գյամերը քաշելու շատ հեշտ ճանապարհ կա։ Առաջինը ինքը իր այդ կայսրությունը, դիկտատորական կայսրությունը, որ ստեղծել է, դիկտատորների գյամերը քաշելը շատ հեշտ է։ Փողերից կախում, բացառապես միայն փողերից կախվածություն ունեցող դիկտատորների, այսպես կարգի հրավիրելու գործիքակազմը արդեն կա։ Այդ սանկցիաներն են, որոնք շատ հեշտ կարող են կիրառվել, շատ հեշտ։ Եվ շատ արագ։ Չեն կիրառվում, որովհետև մենք այդպիսի պահանջ չենք ներկայացնում։ Քանի անգամ եք լսել գործողը, քանի անգամ եք լսել Արցախի իշխանությունները ասել են սանկցիաներ կիրառել։ Արցախի իշխանությունները դխոսում են առհասարակ։ Լավ, եկեք ես ձեզ մի ուրիշ բան ասեմ։ Ինչ է սա ամեն ինչը, որ պետք է ինձ այդ հարցազրույցում համենայն դեպս թե Դավիթ Բաբյանը, թե Բեգլարյան, Արտակ Բեգլարյանը խոսել են, որ այո, պետք է սանկցիաներ կիրառեն։ Ձեր եթեր, գալայի եթեր, ես շատ եմ սիրում գալան, ու հաճույքով էստեղ գալիս եմ, բայց գալայի եթերից հնչեցրած կոչը, դա նույն բանը չի, ինչ որ պետական պաշտոնյայի պաշտոնական ասում են։ Տենց չեն ասում, հասկանում եք, ասելուն ձև կա, շնորք կա, կարգ կա, կանոն կա, թղթաբանություն կա վերջապես, ստանդարտ թուղթը գրեք, ուղարկեք, թող հետո կասենք, որ չեն արել, հետո կմտածենք ինչ անենք, որ ան, այլ շուտ ոչ թե ուղարկեք չմտածված ինչ-որ բան գրած, այլ եկեք հավաքվենք, նստենք, խոսանք, հասկանանք, ժորջ ջան, ինչ ենք անում, որտեղ է խնդիրը, ինչ կարանք անենք, որ սա արդյունքի հասնի, ոչ թե, չգիտեմ, տարբեր եթերներում գան, նստեն, տենց դժգոհեն, թողեն գնան, բա դուք ինչ եք կոնկրետ գործողություններով արել, այդ նույն տրամբանության մեջ ասում էր, ինչ մեկ ասում են, հապկը մեզ չոքնեց, հետո հարց են տալի, հապկին պաշտոնապես օրինակ դիմել եք, ուրիշ հարց, որ հապկը մեզ պալու բում ու չէր օգնելու, բայց ասում հարց են տալիս, դիմել եք, ասում դե հենա բանը Արմեն Գրիգորյանը հմեկի եթերով ասել է, լուրջ եք, ասում է, ձեր համար է հմեկի եթերը, մի եսի մինչ Ռուսաստանի դաշտյան ու հապկի համար խորը եթերային բարձում, բայց թքած ունեն ձեր բոլոր եթերների վրա։ Եթե ցանկանան կանեն, չեք կարծում, որ եթե շահեր համանգնեն տեղին լինի, շահերը որը մենք չի նայելու, այն շահերը չեն նայելու այդ թղթերին, ճիշտ եք ասում, շահերը արդեն համանգել են, այլապես ոչ
ամնեի բարձր ամենաբարձրաստիճան պաշտոնյաները չէին գա Հայաստան։ Դու քարտեզի վրա, աշխարհի քարտեզի վրա Հայաստանը տեսել, ԱՄՆ-ն տեսել եք ու Հայաստանը տեսել եք։ Ես մանուկ ժամանակ ունեի բանը, տանը կախած քարտեզը, Հայաստանը այնքան փոքր էր, որ մայրաքաղաքը վրեն չէր տեղավորվում, սենց աստղ էին դնում, ներքև աստղով գրում էին Ստալիցի Երևան, ու ռուսերեն էր դին չանում։ Դուք մի հատ տեսեք ԱՄՆ-ի երրորդ պաշտոնյան իր ստատուսով գալիս է այդ սկի քարտեզի վրա չտեղավորվող Հայաստան ու ասում է ժորտ ի՞նչ եք ուզում։ Ձեր կոնկրետ մտքերը դասավորեք, ասեք ի՞նչ եք ուզում։ Ֆրանսիայի բարձրաստիճան, ես մոտակա ժամանակ նաև Ֆրանսիայից են գալու պարլամենտարիներ են գալու, այստեղ հարցել շատ բարձրաստիճան պարլամենտի ներկայացիներ են գալու։ Հարց են տալի, տեսեք իրանց պարլամենտը ինչ որոշումներ է ընդունում։ Այն որ ասում է ամեն ինչ արել են, դասավորել են, իրանք իրանց համար հենքը ստեղծել են, իրավական, ամենակարևոր մասը իրավական հենքերը, հիմքերը, այսպես ասած գործընթացները սկսելու պրոցեսը, թուղթը ամեն դեպքում իրանց դոկումենտը շատ կարևոր մաս է, դոկումենտները ստեղծել են։ Հարց է տալի, ի՞նչ եք ուզում, ստեղ որտեղից է հնչել, ժողովուրդ եկեք մեզ փորձեք աջակցել, ոչ թե եթերներից, այլ լուրջ նամակագրությամբ փորձել են այդպիսի ուղերձներ ուղղել, շարունակում են մնալ այդ բան, Ռուսաստանը մեր բան, տենց ուժեղ եղբայր, ավակ ընկեր եւ միակ փրկություն։ Նշվում է, որ ամենահակառուսական ընդգծված վերաբերմունք ունեն այս իշխանությունների, տարբերություն նախկին իշխանությունների ընդգծված հակառուսական վարքերի։ Ոչ մի վարքա, ոչ մի հակառուսական իշխանությունները չունեն ոչ մի հակառուսական։ Հասարակության մեջ կա իրավիճակ, բայց դա ոչ թե հակառուսական է, ոչ թե հակառուսաստանյան է, հակակրեմլյան է, ու դա շատ չոտկը պետք է հասկանալ։ Հայաստանում ռուսներին եթե ատելուց լինեին, Հայաստանում այսքան ռուսներ չէին լինի։ Փողոց ես դուրս գալի երեկոյան, հասկանում տպավորությամբ, որ դու Ռուսաստանում ես դուրս եկել զբոսնելու, ոչ թե Երևանի կենտրոնում։ Դա տոտալ կեղծիք է, դա նորից Ռուսաստանն իր համար է իր հենքերն ու դոկումենտները ստեղծում, որ կարողանա վաղը ՕԴԿԲ-ի զորքով գա, որպես 11-րդ կարմիր բանակ մտնի Հայաստան ու այլևս երբևիք ստեղից դուրս չգա։ Իդեպ վերադառնալով, հա, ասում եմ, ի՞նչ է մեզ առաջարկում Ռուսաստանը որպես օգնություն, ասում եմ, սկզբից դիտորդ ուղարկեմ, դիտորդ ուղարկում ես ի՞նչ անես, ռազմական գործընկերես դու մեզ համար։ Առաջինը, երկրորդը, ասում եմ, գամ զորավարժություն անեմ, ինչի մասին է քո զորավարժությունն ելնելու։ Եթե դու ասում ես, որ Թուրքիան քո եղբայրն է, Ադրբեջանը քո եղբայրն է, Իրանի հետ դու այսպես լավ հարաբերություններ ես 3+3 ես կազմում, ինչ որ թիմ ես ուզում կազմես, ես ի՞նչ ես անում, ու ո՞ւմ դեմ ողված ընելու, Վրաստանի ու Հայաստանի, կամ Հայաստանի տարածքով Վրաստանի դեմ ես ինչ որ բան գործողություններ անելու, կամ գալու ես Հայաստան որպես 11-րդ կարմիր բանակ գասում մնաս, պետք չի եղբայր, հավաքեք ձեր փասապուզիկը, եղածներ հավաքեք, թողեք գնացեք։ Հայաստանի փրկության, ու փրկության չասեմ, էլի, Հայաստանի ապագան որևէ կերպ այսօր չի կարող կապված լինել Ռուսաստանի Դաշնության հետ։ Դա շատ չոտկը պետք է հասկանալ։ Հասարակությունը պիտի հասկանա, որ մեզ տալու բան չունի Ռուսաստանը։ Ոչ թե ռուսները վատն են, Ռուսաստանը չսիրելի է։ Իմ համար օրինակ շատ սիրելի է։ Ես ինչքան իրանց վատ եմ պահում, եւ նա մշակութային կապը իմ շատ մեծ է, ու ես շատ այնպես ծանր եմ տանում անգամ այսօրվա իրանց վիճակը։ Չնայած արած արած չի, բայց Ռուսաստանը սկի ինքը իր անվտանգությունը չի կարողանալու մոտակա 30 տարին ապահովի։ Ռուսաստանը իր զարգացումը չի կարողանալու ապահովի մոտակա 30 տարին։ Ինքը ոչ մի խնդիր չի կարողանալու լուծի մոտակա 30 տարին։ Մենք մեր ապագան ու անվտանգությունը անկախնասիրությունների հետ ենք կապում։ Ես համոզված եմ դրանում, որ մենք ուրիշ տարբերակ չունենք, բացի արևմուտքի աջակցություն օգնություն ընդունելուց, ուրիշ տարբերակ ուղղակի չունենք։ Արևմուտքը չի աջակցում Տիկին Կարապետյանց, ու մի քանի անգամ ամենաբարձր մակարդակով նշվել է, որ օրինակ զորք զենք կտրամադրեք, զորք կկալու է եվրոպացի խաղապահը, այլ թեմա է, երկար կծեփի, այն ամենայնիվ, չէ, ես սա պիտի պատասխանեմ, սա չի կարող, ամենայնիվ կգան իրենք, սա այդ ամենատխուր մասն է, որ անթատ բանը շահարկվում է։ Եթե մտածում ենք, որ մեկը հայտարարել, որ չէ, եթե ինչ-որ մեկը մտածում է, որ այստեղ գալու են բաներով նատովսկի զորքերը, հենց այդ չեխերն ու դեմ լեհերն են գալու այդտեղ պաշտպանել, առաջինը այդպես չի լինելու։ Առաջինը նախև առաջ Ուկրաինային, Ուկրաինայում էլ չեն եկել չեխական զորքերը կամ լեհական զորքերը, զենքով, զինամթերքով, լոգիստիկայով ապահովել են բոլոր խնդիրները։ Դա առաջինը։ Արևմուտքը ուկրաինացիների մարմիններով կրվում է Ռուսաստանի դեմ, սա հասկանալի է, ու Ուկրաինան այսօր բազմաթիվ զոհերի հայրենիքի կողմից է արևմուտք իր խնդիրներն ալուծում, բայց Ուկրաինան լուծում է ինքը իր անկախության ու ազատության խնդրը։
վստահաբար կլուծի, բայց մի ուրիշ բան ասեմ, Հայաստանը ունի 4 հարևան, 4 հարևաններից առնվազն գոնե 2-ը մեղմ ասած մեզ ֆիզիկապես մեր գոյությունը տանել չեն կարողանում եւ հստակ հայտարարում են, որ Հայաստանը պետք է լինի առանց հայերի։ Կա արդյոք Ռուսաստանը ֆիզիկապես, հոգեպես, որևէ այլ միջոցներով ի վիճակի է զսպելու թե Ադրբեջանին, թե Թուրքիային։ Ի վիճակի չի զսպել։ Անկամ եթե ի վիճակի չէ, մեզ պետք է ավելացնել թշնամիների բանակ, մենք առանց այն էլ գտնվում ենք թշնամիների երախում։ Ուրեմն հերթական մեկին բերել, ասել թշնամու երախը փակելու համար պետք են ուժեր, պետք են ռազմավարական գործընկերներ, որոնք հնարավորություն ունեն ոչ թե զենքով, որոնք հնարավորություն ունեն ոչ թե զենքով, այլ մի զանգով երկուսին էլ այնպեսպա պորտները տեղը դնելու ու դրա վառ ապացույցն էր սեպտեմբերյան պատերազմը, որը կանգնեցվեց մի զանգով, ընդամենը մի զանգով, ոչ թե զորքով 11-րդ կարմիր բանակով են 102-րդ բազա, որը Գյումրիում կանգնածա ու ոչ մի ձևի չարձագանքեց, ոչ թե սահմաններից հետ քաշվող, որպեսզի Հայաստանի սահման մտնի ադրբեջանական բանակը, ոչ թե ՕԴԿԲ-ի զորքերով չաշխատող բանով, այն ինչա, ոզդուխ ՊՎՕ-ով, այլ կարողացավ մի զանգով կարգավորել խնդիրները, հետևաբար պետք է հասկանալ, դիմել ենք, վստահ եմ, վստահ չեմ, ես վստահ չեմ դրանում։ Լավ, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը, Կալայ եթերում կարևորի մասին ներտաղավարում այսօր մեր հյուրն էր իրավապաշտպան Նինա Կարապետյան, շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, առայժմ։